Папа сказал, что DigiKids. DigiKids. Мать DigiKids. Адама DigiKids. DigiKids. Гости там. Никита. DigiKids. Мико волюочный рейтинг. А мы не жаху куртали. Як на кале лангу мы ешкали, марти вахали. Так, а мере папе чендали. Առավոտները որ վերքանում է, մորանում է վամը, կանից նա որ կնակում։ Սացում է, որ ինքը առաջինը կոֆեղ միշատ։ Դիկլամա է սարկում։ Վար մեծանա սուպեր կերոգը տարտում։ Մը նեվե դարնա։ Չիտնական։ Սլոնին Չի ես տղա եմ, ինչ կան գործ ուտեղ։